Անցնող շաբաթվա տեղեկատվությամբ եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, ես Նատալիա Օսյանն եմ, բարև ձեզ։ Լոռու մարզի տնտեսության զարգացման ամենակարևոր ճյուղերից մեկը գյուղատնտեսությունն է։ Մարզպետարանում երկու շաբթի տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության ընթացքում այս մասին մեկ անգամ ևս խոսել է մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Այս և քննարկված մյուս հարցերի մասին պատմում է Սարգիս Գոքորյանը։ Լոռու մարզում այս տարի ստացված առատբերքը հնարավորություն է տալիս մեծացնել մշակվող հողերի ծավալները, ամեն ինչ արվելու է հողագործությամբ զբաղվողներին աջակցելու ուղղությամբ, ամեն շաբաթի աշխատանքային խորհրդակցության առաջին հատվածում նշեց մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Լոռու մարզից գյուղնախարարություն արդեն ուղարկվել են դիզվառելիք, սերմացու և պարարտանյութ ստանալու հայտերը։ Մարզի ղեկավարին չի գոհացնում այն, որ առանց համայնքներ շրջաբերականներ ուղարկելու այս կամ այն համայնքից հայտեր են ներկայացվել։ Գյուղվարչության պետը մարզպետի այս մտահոգությանն ի պատասխան տեղեկացրեց, որ որոշ համայնքապետերի վատ աշխատանքի պատճառով իրենք ստիպված են եղել հեռախոսով կարգավորել ու պարզել համայնքից պահանջվող դիզվառելիքի կամ պարարտանյութի պահանջարկի չափը։ Արթուր Նալբանդյանի մոտ հարց առաջացավ. ինչ պետք է անի մարզպետարանը, եթե հեռախոսով պայմանավորված համայնքապետը հրաժարվի ստացված, ասենք, դիզվառելիքից։ Գրիգոր Հակոբյանը տեղեկացրեց, որ սովորաբար չեն հրաժարվում։ Նալբանդյանը այնուամենայնիվ հանձնարարեց նման հարցերը կարգավորել բացառապես փաստաթղթով։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև Վանաձորի ճանապարհների մասին։ Մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետը տեղեկացրեց, որ միջոցները խնայողաբար են օգտագործվել ու հնարավոր է մարզկենտրոնում իրականացնել նաև չնախատեսված փոսային նորոգումներ։ Հնարավոր է, որ խնայողություն առաջանա Տիգրան Մեծ Պողոտայի վրա, որը ձեր հետ միասին քննարկենք, ծավալը տեսնենք ինչքան ա, որպեսզի մի այլ փողոց արվի։ Մեկ լավ նորություն ևս, խորովածի փառատոնին ու Բերքի տոնին այս տարի կավելանա ևս մեկը, Լոռու մարզում նախատեսվում է անցկացնել Պանրի փառատոն։ Այս մասին տեղեկացրեց Արթուր Նալբանդյանը, նշելով, որ համայնքն արդեն որոշված է ամիսը ևս։ Պանրի փառատոնը տեղի կունենա Տաշիրում սեպտեմբերին։ Սա հնարավորություն կտա մարզի լավագույն պանրագործներին ներկայացնելու իրենց աշխատանքը։ Մարզպետի համոզմամբ այս փառատոնը ևս կդառնա ավանդական։ Սա պետք է դարձնենք ավանդական, եւ չի բացառում, որ մյուս տարիներին արդեն հանրապետությունից հրավիրենք Պանիր արտադրող տվյալ ձեռնարկությունների կազմակերպությունների, որ իրենք էլ մասնակցեն, ու ինձ թվում է Պանիր փառատոնը իրոք յուրահատուկ, յուրատեսակ մի փառատոն միջոցառում կդառնա ամբողջ հանրապետության մասին։ Խորհրդակցության ընթացքում մարզպետին տեղեկացրին, որ Դիակոնիա միջազգային բարեգործական հիմնադրամի հետ պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Օժանդակություն Հայաստանի Հանրապետության քաղաքների և գյուղական համայնքների ազգաբնակչությանը ծրագրով առաջիկա օրերին մարզի մի շարք համայնքների ավելի քան 200 կարիքավոր դպրոցականների հագուստ, կոշիկ և գրենական պիտույքներ հատկացնելու վերաբերյալ։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն այցելել է մի քանի համայնքներ և մոտիկից ծանոթացել իրականացվող ծրագրերին։ Վահագնի գյուղ տանող ճանապարհը մարզպետ աշխատակազմի մի քանի ներկայացուցիչների հետ անցել է ոտքով։ Չորրորդ հրատապով այնտեղ հեղեղատար համակարգ է կառուցվել։ Կառավարության նպատակային ֆինանսական հատկացման շնորհիվ ասֆալտապատվել է Վանաձոր Ալավերդի մայրուղուց դեպի համայնքի կենտրոն տանող ճանապարհը։ Վահագնիում նույնպես մարզպետին ուղեկցել է մեր նկարահանող խումբը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ուղեկցությամբ մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետի համայնքում շինարարությունն իրականացրած ընկերության տնօրենի Վահագնի համայնքապետի և այլ պաշտոնյաների հետ ոտքով Վանաձոր Ալավերդի մայրուղուց հասավ մինչև Վահագնի։ Համայնքում 4 հրատապով կառուցված հեղեղատար համակարգը բոլորի սրտով է։ Կատարված աշխատանքների որակը դուր եկավ մարզի ղեկավարին։ Հեղեղատար համակարգի կառուցումը համայնքի համար կարևոր նշանակություն ունի, քանի որ Վահագնին գտնվում է անտառի փեշին։ Եթե նախկինում անձրևաջրերը լցվում էին փողոցները կամ տները, հիմա հեղեղատարի շնորհիվ կլցվեն գետը։ Արթուր Նալբանդյանը խոսեց նաև ճանապարհների ասֆալտապատման մասին, ներկայացնելով նախապատմությունը։ Հոկտեմբերի ամսին նշելու ենք Անտոն Քոչինյանի 100-ամյակը, և այդ առիթով ստեղծվել է կառավարական հանձնաժողով։ Կառավարական հանձնաժողովի ղեկավարն է պարոն Մովսիսյանը, և հանձնաժողովը հարցեր բարձրացրել, որպեսզի Վահագնի համայնքի ճանապարհը ասֆալտապատվի։ Մեր հանձնաժողովը հարցը բարձրացրեց Հայաստանի Հանրապետության վարչապետի մոտ, և վարչապետը, ինչպես տեսակ, արդեն հարցի լուծումը տվել է։ Սա նշանակում է, որ Վահագնի ժամանող հյուրերը կերթևեկեն բարեկարգ ճանապարհներով։ Կատարված աշխատանքները գոհացնում են ոչ միայն մարզի ղեկավարին, այս մասին ոգևորությամբ խոսեցին նաև համայնքապետն ու գյուղի բնակիչները։
Որակով ասֆալտեն արել, ինչքան է հարմար արդեն գյուղ մտել են ժամանակ, այստեղ կենտրոնական ճանապարհից միջև գյուղ մոտավորապես մի 10 րոպե տևում էր միջև հասնում էին գյուղի կենտրոն, ընդամենը 1 կիլոմետր 200 մետրը, բայց հիմա արդեն կարելի ասել 3 րոպե է մենք հասնում, որովհետև ճանապարհը գտնվում է շատ բարվոք վիճակում։ Եղը շնորհքն էլ էլ ինչ է քանդված, մաշինան գներ տես տակը ջարդեր, համի շատ սիրուն գներ։ Արթուրն Ալբանդյանը եղավ նաև 119 աշակերտ ունեցող Վահագնի համայնքի դպրոցում։ Այս տարի այստեղ առաջին դասարան է հաճախում 9 աշակերտ, նախորդ տարի նրանց թիվը 7 էր։ Մարզի ղեկավարը խոսեց երեխաների հետ, հետաքրքրվեց գնահատականներով։ Լավ սովորեք, որ մեր մարզին պիտանի մարդիկ դառնանք, հա՞։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Վահագնից հետո Արթուրն Ալբանդյան աշխատանքային այցով Թումանյանի տարածաշրջանում էր, առաջինը Հագվի գյուղն էր, այստեղ գարնանը սկսվել են համայնքային կենտրոնի շինարարական աշխատանքները։ Կենտրոնի շենքը գրեթե պատրաստ է շահագործման, մարզպետին ուղեկցում են փոխմարզպետը վարչության պետերը, պատմում է Մերի Կոլոլյանը։ Համայնքների համաչափ զարգացման ծրագրի միջոցներից հատկացվել է 32 միլիոն դրամ։ Ճարտարապետական գեղեցիկ լուծումներով շենքի տեղում մինչև այս տարվա մայիսը կանգուն էր Հագու ակումբի շենքը, որը 1937 թվականի կոլտնտեսային կառույց էր ու վթարային։ Իսկ գյուղապետարանը տեղակայված էր նախկին գրադարանի մեկ սենյականոց շենքում։ Ակումբի վերանորոգման հարցով Հագու գյուղապետը տարիներ շարունակ դիմել է տարբեր պաշտոնյաների, ի վերջո խնդիրը լուծում ստացավ։ Ես պետք է ուղղելով արեցիմ շնորհակալությունը հայտնեմ նախագահին, կառավարությանը, հատկապես մարզպետին, որ զգացին, որ գյուղում համայնքային կենտրոն չներալը աշխատանքների վրա ազդեցություն ունի։ Բացի համայնքային կենտրոնի կառուցումը, գյուղում զգալի աշխատանքներ են կատարվել նաև ճանապարհների բարեկարգման ուղղությամբ։ ACP ընկերության բնապահպանական վճարներից այս տարի Հագվում մասնվել է շուրջ 50 միլիոն դրամ, որից այս տարի շուրջ 30 միլիոն դրամի ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել։ Ընդհանրապես 7 միլիոն դրամ բյուջե ունեցող գյուղի համար սա մեծ աջակցություն է։ Կատարվում է միջհամայնքային և ներհամայնքային ճանապարհների վերանորոգում, ինչպես տեսնում եք, ասֆալտապատում և ամբողջովին և փոսային եղանակով։ Նման աշխատանքներ կատարել նաև անցյալ տարի, նախանցյալ տարի շատ քիչ մասշտաբով։ 2014 թվականի բնապահպանական վճարներից հաջորդ տարի 22 միլիոն դրամ կհատկացվի գյուղի ճանապարհների ասֆալտապատման նպատակով։ Ընթացիկ տարում Հագվում տեղադրվել է նաև հակակարկտային կայան, գազիֆիկացվել է գյուղի ևս մեկ թաղամաս։ Տասնամյակներ շարունակ Հագվի գյուղում շինարարական գրեթե ոչ մի ծրագիր չի իրականացվել, ասում են գյուղացիները, իսկ վերջին 2 տարում գյուղում մեկը մյուսի հետևից իրականացվել են բազմաթիվ ծրագրեր։ Ոչ միայն է շինարարություն, նախկին ակումբի շինարարությունն էլ եմ հիշում։ 47-40 տվերին են, սկսե երեխայի արդին 10-տակ։ Իհարկե պետք էր անել սա, բավականին աշխատանք է կատարվել, անհրաժեշտություն կա, լավ կլներ, եթե մի քիչ էլ ասֆալտապատեին գյուղը։ Իրականացված աշխատանքների որակից մարզպետը գոհ է, եւս մի քանի օր ու բոլոր հարմարություններով շենքը հնարավոր կլինի շահագործել։ Տարիներ շարունակ Հագվի գյուղը համայնքային կենտրոն չի ունեցել, այսօր մեր նպատակն էր, որ Հագվի գյուղում կառուցենք այս համայնքային կենտրոնը, որպեսզի մի տանիքի տակ հավաքվեն այն կառույցները, որը գործում է Հագվի համայնքում։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Ալավերդու քաղաքապետարանի նիստերի դահլիճում լոռու մարզպետն անցկացրեց արտագնախորհրդակցություն Թումանյանի տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ։ Նիստի օրակարգում կար 5 հարց։ Առաջին հարցը վերաբերում էր սեփական եկամուտների հավաքագրմանը։ Համայնքապետերի հետ անցկացված խորհրդակցությունից հետո մարզպետը նաև հանդիպել է ընդունելության ներկայացած թումանյանցիների հետ։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը ներկայացրեց Թումանյանի տարածաշրջանի համայնքների հավաքագրման ցուցանիշները և հայտնեց իր մտահոգությունները։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը խոսեց հողահարկի և գույքահարկի բազաների ճշտման մասին, քննարկվեցին ոլորտին վերաբերող խնդիրներ։ Տարվային ամսվա կտրվածքով Թումանյանի տարածաշրջանում սեփական եկամուտների հավաքագրումը կազմել է 92%։ Մարզի տարածաշրջաններից հարկերի հավաքագրման առումով Թումանյանի տարածաշրջանը բոլոր ցուցանիշներ ինչներով հետ է մնում։ Հողի հարկը մարզը կատարել է 83%, Թումանյանը 74%։ Գույքի հարկը մենք մարզը կատարել է 85.8%, Թումանյանի տարածաշրջանը 87.8%։ Ամենացածը գույքի հարկի գծով կատարման ցուցանիշն է 87.8%։ Համայնքների ղեկավարների հետ խոսվեց նաև գյուղատնտեսական աշխատանքների, մասնավորապես աշնանացանի և դրա հետ կապված խնդիրների մասին։ Քննարկվեց նաև համայնքներում տեղեկատվական համակարգերի արդիականացման առաջիկայում սպասվելիք մարզային միջոցներից։
միջոցառումների մասին։ Համայնքապետերի հետ հանդիպումից հետո Լոռու մարզպետն անցկացրեց նաև բնակիչների ընդունելություն։ Մարզպետի մոտ ընդունելության եկած բնակիչների մեծ մասը դիմում է աշխատանքի տեղավորման հարցով։ Ցավոք սրտի հարցերի բնույթը գրեթե չի փոխվում, հիմնականում սոցիալական բնույթի են հարցերը, բայց քանի որ սա մեր գործառույթների մեջ է մտնում եւ մենք տարվա կտրվածքով 4 անգամ բնակչիչների հետ տարբեր տարածաշրջաններում ընդունելություն են կազմակերպում, լսում ենք եւ փորձում ենք հնարավորինս օգտակար լինել մեր բնակիչներին։ Այս ընդունելության ընթացքում ընդհանուր առմամբ Արթուն Ալբանդյանը լսեց 12 քաղաքացիների, ովքեր եկել էին տարբեր խնդիրներով։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Վերջին շրջանում Լոռու մարզում մեծ ուսադրություն է դարձվում առողջապահական կենտրոնների, գյուղական բուժամբուլատորիաների հիմնովին կառուցմանը եւ հիմնանորոգմանը։ Ալավերդին բնակիչների ընդունելությունից հետո մարզպետն այցելել է Ալավերդու բժշկական կենտրոն, որի գլխավոր մասնաշենքի հիմնանորոգումը գրեթե ավարտված է։ Մինչև դեկտեմբեր արդեն աշխատանքներն ամբողջությամբ ավարտված կլինեն։ 3 տարի առաջ սկսվեց Ալավերդու բժշկական կենտրոնի հիմնանորոգման առաջին փուլը։ Ամբողջությամբ հիմնանորոգվեց կենտրոնի ստացիոնար մասը, տեղադրվեցին նոր սարքավորումներ։ Կենտրոնն ապահովեց անհրաժեշտ գույքով։ Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի ֆինանսավորմամբ միայն բժշկական կենտրոնի 2 մասնաշենքերի հիմնանորոգումն աշխատել է շուրջ 570 միլիոն դրամ։ 2 մասնաշենքերի վերազինման համար նախատեսվել է 370 միլիոն դրամ ներդնել։ Ալավերդու բժշկական կենտրոնն այժմ սպասարկում է 4 քաղաք և 27 գյուղ։ Ալավերդու բժշկական կենտրոնի ամբողջական հիմնանորոգման և վերազինման համար հատկացված գալի միջոցները կլուծեն այս տարածաշրջանի առողջապահության ոլորտի խնդիրները, համոզված է Լոռու մարզպետը։ Ալավերդի քաղաքում ավարտում ենք բժշկական համակարգին վերաբերող բոլոր խնդիրները գրեթե, բացի թաղամասային բուժկետերից, իսկ հիմնական աշխատանքը մենք այս տարի ավարտին ենք հասցնելու։ Ես վստահ եմ, որ այն աշխատանքները, որ իրականացվել է մեր կողմից պետական միջոցներով, բոլոր նորմատիվային չափանիշներին համապատասխանում է եւ մենք կունենանք շատ շուտով եվրոպական ստանդարտներին համապատասխան հիվանդանոց, գույքով եւ բուժ սարքավորումներով։ Լոռու մարզպետը եղավ նաեւ նոր կառուցվող դիահերձարանի տարածքում, արդեն շուրջ 2.5 ամիս է սկսված է նաեւ Ալավերդու դիահերձարանի կառուցման շինարարական աշխատանքները։ Շինարարությունը ընթանում է ըստ սահմանված ժամանակացույցի։ Առողջապահական ոլորտում շենքային պայմանների բարելավման և վերազինման ծրագրեր իրականացվում են նաև մարզի այլ համայնքներում, մասնավորապես Աղթալա համայնքում ընթացքի մեջ առողջության կենտրոնի շենքի կառուցումը։ Ես համոզված եմ, որ ըստ տարածքների անպայման մեր առողջապահական հաստատությունները իրենց բարձր որակով ծառայությունները կմատուցեն մեր բնակչությանը։ Իսկ Ալավերդու բժշկական կենտրոնի հիմնանորոգման ծրագրում վերջերս ավելացել է ևս 1 ծրագիր։ Նախատեսվում է բժշկական կենտրոնի ամբողջ փակի հարդարման աշխատանքներ, նախատեսվում է նոր պարսպի կառուցում, իսկ ներկայիս դիահերձարանի տարածքում կկառուցվի շտապօգնության մեքենաների կայանատեղի։ Այս ծրագրով կհատկացվի շուրջ 70 միլիոն դրամ։ Սա նոր ծրագիր է, նոր փուլ ասկսվելու, որը որ ընդհանուր շահագործման ժամանակահատվածի մեջ պետք է միասին ավարտվեն։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Ուսումնական տարվա մեկնարկը և Լոռու մարզի կրթօջախների խնդիրները շարունակում են մնալ մարզային իշխանությունների ամենօրյա ուսադրության կենտրոնում։ Անցնող շաբաթ մարզի ղեկավար Արթուր Ալբանդյանը, Գուգարաց թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլդյանը և Լոռու մարզպետարանի կրթության վարչության պետը այցելել են Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտ և հանդիպել առաջին կուրսի ուսանողների հետ։ Նախ օրհնության խոսք է ասել Գուգարաց թեմի առաջնորդը, ապա ելույթ է ունեցել Լոռու մարզպետը։ Շնորհավորելով առաջին կուրսեցիներին, Ալբանդյանը մաղթել է, որ վերջիններս դառնան պետության ու հասարակությանը պիտանի մասնագետներ։ Հյուրերը մասնակցել են նաև Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի երիտասարդների կողմից կազմակերպված միջոցառմանը։ Ես վստահ եմ, որ ներկա ուսանողները ամեն ինչ անելու են, որպեսզի բարձր պահեն իրենց բուհի, դասախոսների, ծնողների պատիվը։ Անցած շաբաթ Մարս կենտրոն Վանաձորում հյուրընկալվել էին Արևելյան գործընկերության տարածաշրջանային համագործակցության աջակցման ծրագրի փորձագետներն ու ծրագրի անմիջական ղեկավար Լորենցո Նավան։ Վերջիններս եղել է նաև Լոռու մարզպետարանում։ Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող Արևելյան գործընկերության տարածաշրջանային համագործակցության աջակցման ծրագրի նպատակն է օժանդակել գործընկերության երկրներին սահմանագիտ շրջաններում կայուն տարածաշրջանային ու միջսահմանային համագործակցությանը սահմանամերջ շրջաններում առկա ընդհանուր խնդիրներին համատեղ լուծումներ գտնելու և մշակելու նպատակով։ Ծրագիրը նպատակ ունի նաև նպաստավոր միջավայր ստեղծել Ուկրաինա-Բելառուս, Վրաստան-Հայաստան և Վրաստան-Ադրբեջան սահմանային գոտիներում, հաշվի առնելով յուրաքանչյուր սահմանային գոտու առանձնահատկությունները, ամրապնդել նշված
սահմանների տեղական եւ մարզային պետական եւ ոչ պետական դերակատարների միջսահմանային ծրագրեր մշակելու եւ իրականացնելու կարողությունները։ Ծրագրին Հայաստանի մարզերից ներգրավված են Լոռին, Շիրակը եւ Տավուշը, որոնք պետք է համագործակցեն Վրաստանի Սամցխեջավախեթի եւ Քվեմոքարթի շրջանների հետ։ Քանի որ միջսահմանային է, այս ծրագրի դիմելու համար պարտադիր է, որպեսի կողմերից մեկը լինի Վրաստանից, մյուսը լինի Հայաստանից, այն մարզից, որոնք արդեն նշեցի։ Վրաստանի ժամանացյուրերը Վանաձորում հանդիպումներ անցկացնելուց հետո եղան նաև Լոռու մարզպետարանում, հյուրերին հետաքրքրում էին տարբեր բնույթի հարցեր։ Մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը ներկայացրեց մարզի կառավարման համակարգը, մասնավորապես թե ինչ դերակատարություն ունի մարզային կառույցը տեղական ինքնակառավարման համակարգում, որն է նրա կապը ինքնակառավարման մարմինների հետ, որքանով է բաց և թափանցիկ Լոռու մարզպետի աշխատանքը, մարզպետարանի կառուցվածքը և թե ինչ վարչություններից և բաժիններից է կազմված մարզպետարանը, որոնք են դրանց գործունեության ոլորտները և այլն։ Սա ծանոթական այսպես այցեր կոնկրետ ծրագրերի մասին առայժմ դեռ չի խոսում, բայց նպատակը դա է։ Մարզպետի խորհրդականը հյուրերի հետ քննարկեց նաև բնապահպանությանը, գյուղատնտեսությանը, կրթությանը, մշակույթին և այլ ոլորտներին վերաբերող հարցեր, ներկայացնելով Լոռու մարզի առանձնահատկություններն ու առավելությունները ըստ ոլորտների, նշվածներով հետաքրքրված էին հենց հյուրերը։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Վանաձորը Հայաստանի մեծությամբ 3-րդ քաղաքն է և մեր մարզկենտրոնը։ 1929-30 թվականներին կազմվել է Վանաձորի առաջին հատակագիծը ճարտարապետներ Կարո Հալաբյանի, Միքայել Մազմանյանի, Գևորգ Քոչարի նախագծով, որը ենթադրում էր քաղաքի տարածքը ընդլայնել արևմտյան և արևելյան ուղություններով, մինչև դիմաց թաղամաս։ 1939 թվականին կազմած գլխավոր հատակագծով ընդգծվում էր քաղաքի կերպարը զարգացման նշանակալից հեռանկարներով։ Այս պահին աշխատանքներ են տարվում քաղաքի նոր հատակագիծ մշակելու ուղղությամբ, քանի որ քաղաքն այս պահի դրությամբ հաստատված հատակագիծ չունի, պատմում է Վիկտորիա Կարապետյանը։ Դեռևս 2003 թվականին Վանաձոր համայնքի կողմից պատվիրվել էր քաղաքի հատակագիծ, ինչը սակայն կառավարության կողմից չէր հաստատվել, քանի որ համակարգում որոշակի փոփոխություններ էին կատարվել։ Այդ ժամանակ արված նախագիծն էլ այժմ չի համապատասխանում ներկա իրավիճակին։ Քաղաքն այս ընթացքում զարգացել է, կառուցվել են բազմաթիվ նոր շինություններ։ Այսօրվա վիճակով արդեն փաստացի ֆիքսվել են բոլոր փոփոխությունները, արդեն կան գլխավոր հատակագծի վրա։ Վերջերս ուրեմն հասարակական լսումներ իրականացվեց նախագծողի կողմից քաղաքապետանի դահլիճում, արձանագրությունը ասեմ, որ դրված է մեր Վանաձոր ԵՄ կայքում։ Սրանից հետո ուրեմն շահագրգիռ նախարարությունները և կազմակերպությունները, կառավարության առընթեր, բոլորը պետք է իրանց եզրակացությունը տան նախագծի վերաբերյալ, հիմա նախագծողները զբաղված են դրանով։ Եզրակացությունները, դիտողությունները հաշվի առնելով մեկ անգամ ևս կվերամշակվի նախագիծն ու երբ պատրաստ լինի, մինչ կառավարություն ներկայացնելը կտեղադրվի Վանաձոր.am կայքեջում, որպեսզի վանաձորցիները ևս հնարավորություն ունենան ծանոթանալ վերջնական տարբերակին։ Ճարտարապետության և քաղաքաշինության բաժինն այս պահին զբաղվում է չգրանցված կամ մահացած սեփականատիրոջ իրավունքների փոխանցման գործընթացով։ Բաժնի պետ Տիգրան Պապանյանի խոսքով նախկինում սա չէր արվում, քանի որ քաղաքացիներից շատերը չէին գիտակցում այս ամենի անհրաժեշտությունն ու կարևորությունը։ Այսօր արդեն վերագրանցումներ են կատարվում, չափագրվում են տարածքները, քանի որ խորհրդային միության ժամանակ տրված տեխնիկական անձնագրերից բավականին տարբերություններ կան։ Եթե նույնիսկ մարդը անօրինական մինչև 2001 թվականի մայիսի 15-ը կառուցել է սեփական բնակարան առանց որևէ փաստաթղթի, հողազավթումով, և եթե այդ շինությունը չի խանգարում քաղաքի տեսքին, օրինականացման ենթակա է, ունի անհրաժեշտ ամրություն, կայունություն, արտաքին տեսք, ուրեմն այլի անվճար օրինականացվում է առանց որևէ տուգանք վճարելու։ Ապօրինաշինությունների կանխարգելման և դրա հետ կապված խնդիրներ այսօր էլ կան։ Քաղաքացիների գիտակցական մակարդակը բավականին բարձրացել է, այսօր եթե նույնիսկ փորձում են ինչ-որ բան անել, մենք կանխում ենք, որ չսկսեն հանկարծ շինարարություն, թեկուզ սեփական հողի վրա առանց թույլտվության։ Այն ամենն, ինչ կառուցվում է քաղաքի կենտրոնում, դրվում է ոչ միայն ճարտարապետական խորհրդի քննարկման, այլև ներկայացվում է քաղաքաշինության նախարարություն և միայն համապատասխան թույլտվություն ստանալուց հետո սկսվում կառուցման աշխատանքները։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Վերջին 2 տարում Գարգար համայնքում մի քանի խոշոր շինարարական ծրագրեր են իրականացվել պետական միջոցներից։ Համայնքում վերջերս են կառուցվել մշակույթի տուն և մանկապարտեզ, գյուղում գործում է առողջության առաջնային պահպանման կենտրոն։
Այս տարի էլ գյուղում մեկնարկել է ոչ պակաս կարևոր շինարարական ծրագիր, վերանորոգվում է գյուղի վթարային կամուրջը։ Գարգար համայնքի վարչական տարածքում գտնվող միջպետական նշանակության այս կամուրջը վթարային էր։ Նորոգման աշխատանքները սկսվել են այս տարվա հուլիսից և արդեն ավարտական փուլում են։ Վարպետները վերջին հարդարման աշխատանքներն են կատարում։ Հիմքերն ամրացնելու նպատակով փոխվել է գետակի հունը։ Հիմա շինարարները կրկին փոխում են ջրի ուղղությունը, քանի որ հիմքերի բետոնապատման և ամրացման աշխատանքներն արդեն ավարտված են։ Աշխատանքներն իրականացնելու համար ներդրվել է շուրջ 24 միլիոն դրամ։ Շինարարական աշխատանքներն իրականացնում է Մոնտաժ Տրանսշին փակված իրական ընկերությունը։ Քայքայվել էր, ջուրը տարել էր, դե տարիների ընթացքում գետի հունը նստում է, չէ՞, ցածրանում է։ Բնականաբար շատ վաղուց էր արվել այդ բետոնը, նստել էր ու տակը քանդը գնացել էր։ Այդ ձևով վթարային էր դառը կամուրջը։ Եթե չարվեր, մի 20 օր ուշացնենք 100% անց կամուրջը փուլեր գալու։ Շինարարական աշխատանքներին խանգարել են միայն այս տարվա հորդառատ անձրևները։ Գետակը, որ ամռանամիսներին սովորաբար գրեթե ցամաքում էր, այս տարի չի ցամաքելու, բարդացրել է շինարարների աշխատանքը։ Այսքան հորդառատ գետի մեջ կարողացել ենք այդքան աշխատանքներն անել, քանի անգամ էսը թաղել ենք, մեզ էս տրակտորը, դա ահա որ բանը, ամեն մի դրա թաղելը, հանելը լուրջ խնդիրներ են, էլի։ Վերջապես դենց անփորձանք, ոնց ասած, ավարտին ենք հատ։ Շուրջ 2 ամիս մայրաքաղաքի ժամանած շինարարները բնակվել են գյուղում, բանվորական կազմում ընդգրկել են գյուղի տղամարդկանց։ Մի 10 հոգի ու ավել աշխատել ենք, տեղ-տեղ են հատկացրել, մնացել ենք ստեղ, աշխատել ենք։ Շինարարական աշխատանքներն ամբողջությամբ կավարտվեն մի քանի օրից։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը բերքահավաք։ Նորասենում երկարատև անձրևներ հաճախ են լինում, գրեթե ամեն տարի ցանքսերը նաև կարկտահալվում են։ Նորասենը սահմանակից է Վրաստանի Հանրապետությանը։ Մինչև 2000 թվականը գյուղացիների հիմնական զբաղմունքը դաշտավարությունն էր, արտադրված բերքն իրացվում էր Վրաստանի Հանրապետությունում։ Սակայն անցակետի կառուցումից հետո առևտուրն ու արտադրված ապրանքների փոխանակումը դադարեց, իսկ գյուղացիներն էլ հողագործությամբ զբաղվելու փոխարեն նախընտրեցին անասնապահությամբ զբաղվել։ Այս գյուղատնտեսական տարվա արդյունքներից Նորաշենում գոհ են։ Գյուղում շուրջ 70 հեկտար ցորենի ցանքս է կատարվել։ Հիմնականում անասնապահությամբ զբաղվող Նորաշենում գյուղացիները 90%-ով կարողացել են ապահովել նաև անասնագերը։ 70-ից 80 հեկտար ցորեն ունեինք, մոտ 30-40 ցենտներ բերք ենք ստացել, անասնագերն էլ մի 20 ցենտների չափով ստացել ենք։ Թեև հիմա բարեկարգվել են ճանապարհները, սակայն էլի արտադրանքի իրացման խնդիր կա, ասում են գյուղացիները։ Կաթի վերամշակման արտադրամասերից ամեն օր մեքենաներ են գալիս գյուղ, տեղափոխում կաթը, սակայն գյուղացին ստիպված հարմարվում է առաջարկվող գնին։ 800 հեկտար հողամասը է կոլխոզի վարելող, դրանց օգտագործումը մինչև 40-50 հեկտար, մնացող սա կնած խոդար։ Ինչ են ցանում այդ գյուղը։ Ցորենը, կարտոլ, ենել չկա արդյունք, ոչ մի բան էլ չի ստացվում։ Գյուղացիները դժգոհում են այս տարվա կարտոֆիլի բերքից։ Քիչ թե շատ ստացված կարտոֆիլի բերքը վնասել են կրծողները։ Հենց նմանատիպ խնդիրներն են պատճառ դառնում գյուղացու հողից հեռանալուն, ասում է Նորաշենցի Սրապիոն Հովանիսյանը։ Կատարդադրում ենք ջրի ցեժանը։ Եթե ջերմուկի լիտրն աշը 200 դրամ, կատի լիտրն աշը 120, լավ որ հիմա էլ էլ կան տվեց, եթե չէ 70-80 էլ կովը իրան չի արտահանում, բայց որպես պարապ չմնանք, օգտագործում ենք։ Շուտով կսկսվի կարտոֆիլի բերքահավաքը, իսկ Նորաշենում ընդհանուր առմամբ 1100 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողեր կան, որից 730 հեկտարը վարելահող, 130 հեկտարը խոթարք, թեև հիմա վարելահողերի շուրջ 60% օգտագործվում է որպես խոթարք։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Տաշիրի տարածաշրջանի Միխայլովկա գյուղը հիմնադրել են մոլոկանները 1870-ական թվականներին։ 1953 թվականից այստեղ բնակվել են նաև ադրբեջանցիներ, հույներ։ Մի խոսքով, Միխայլովկան եղել է ինտերնացիոնալ գյուղ, իսկ 1988-ից հետո այստեղ բնակեցվել են նաև ադրբեջանից տեղափոխված հայ փախստական ընտանիքներ։ Միխայլովկայում 2 ռուս ընտանիք է ապրում, մյուսները տեղափոխվել են։ Տիկին Նատալյան իր ընտանիքի հետ այս օրերին զբաղված է խոտի կուտակման աշխատանքներով, ծանր աշխատանքին այստեղ մասնակցում են նաև կանայք։ Всей семьей работаем, вот сын косил,
Մենք ամբողջ ընտանիքով ենք աշխատում, որդիս մեքենայով հավաքում է, եթե չեն կարողանում ինքներս հավաքել, նաև վարձու աշխատող ենք վերցնում։ Թե հայերը, թե ռուսները սկյուղում նույն գործն են անում, հող ենք մշակում անասուն պահում, այդպես ենք եկամուտ ստանում, օրինակ իմ տղան մագիստրատուրայում է սովորում, պետք է աշխատենք, որ կարողանանք ուսման համար վճարել։ Надо оплачивать учебу, вот поэтому вынуждены работать. Михайловкայում 440 հեկտար խոթար և 270 հեկտար էլ արոտներ կան։ Խոտի քանակն այս տարի գոհացնող է։ Խնդիրը դրա կուտակումը ժամանակին կազմակերպելն է, դրա տեղափոխումը, որ ոնց էլ անում են, թանկ է ստացվում։ Կոտլե կացերին, կենա, տարստերուց, քաղի էլ տվերին, են լը չնկերնա պերիլը, հրիսի փողլը, չունի կորտանք պերիլ։ Այդ ծեվի կայնուկ։ Գյուղտեխնիկայի պակասը նկատելի է, վառելիքի ու գյուղմեքենայի պահեստամասերն էլ թանկ են, ասում են գյուղի մեխանիզատորները։ Նրանցից մեկը Սլավիկ Ավետյանն է, ով հաշմանդամ է, զրկված է մեկ ոտքից, սակայն ընտանիքին կերակրելու համար աշխատում է։ Որ փող չունենաս, բան չունենաս, ով կզբեր փող կտա։ Ով կզի հաց կտա, ոչ ոքը չտա։ Պետք է աշխատես մի բանանես, որ քեզ հացը փող աշխատես։ Միխայելովկայում վերջին տարիներին թեև զարգանում է անասնապահությունը, սակայն գյուղացիները դժգոհ են կաթի վաճառքի գնից։ Թեև այստեղ էլ առաջընթաց է նկատվում։ Նախորդ տարի այս ժամանակահատվածում կաթը մթերվում էր 100, իսկ հիմա 120 դրամով։ Ես գուզենք շատ անասուն պահենք, գուզենք շատ պահենք, մի 10 հատ կտուկով են որ գոնա ապահովիս էլի քեզի, բայց 120 դրամ Հիրա խոդը չի հնձի բերիտանի տուրնուր, կոնա բերեխ եք սինջու դեն։ Նրանք, ովքեր հող են մշակում, հիմնականում ցանում են ցորեն, գարի, արգույտ, կարտոֆիլ կաղամբ։ Ցորենի բերքահավաքը գյուղում արդեն ավարտվել է։ Կախված սերմացուի որակից ստացված բերքի որակն ու քանակը գյուղացիների մոտ տարբեր է։ Ցորենը ստացել ենք մի հեկտարից, մի տոննա, մյուս հեկտարից 800 կիլո։ Օրինակ Ավետյանների ընտանիքում դժգոհ են ցորենի որակից, ասում են այն նույնիսկ ալրաղած տեղափոխելու պիտանի չէ և դրանով կկերակրեն խոզերին։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Աղթալայում անցնող շաբաթ տեղի ունեցավ խորվացի 5-րդ միջազգային փառատոնը։ Ավանդական խորվացի փառատոնին մասնակցել է նաև Մերի Կոլոլյանը։ Փառատոնի մեկնարկն ազդարելուց հետո սկսում է պայքարը լավագույն խորվացի պատրաստման համար գլխավոր մրցանակին արժանանալու նպատակով։ Փառատոնին արդեն 2-րդ տարին մասնակցում է Ռուսաստանի Դաշնության Կրասնոդարի մարզի ներկայացուցիչը։ Պատրաստել ենք նապաստակ լցոնած 4 տղմալիով և մատուցեցինք, սպասում ենք արդյունքներին։ Մասնակցում ենք այսպիսի մեծ կտորներով, որը կոնկուրսային է մասնակցել դաժե անգամ, շատ համեղ խորված է, հատուկ պատրաստված է համեմունքներով։ Մեր սեղան շատ մարդիկ են օգտվում, ենք շատ գոհ ենք։ Լոռու մարզում հանրապետական և միջազգային տարբեր փառատոնների անցկացումը նպաստում է մարզի տնտեսության զարգացմանը, խթանում զբոսաշրջությունը։ Ժողովուրդը այս միջոցառումը սիրեց և ինչպես տեսնում եք, արդեն դարձել է ավանդական և ամեն տարի նոր հյուրեր ենք ունենում, ամեն տարի զգում ենք, որ իրոք այս միջոցառումը դարձել է Աղթալայի համար բրենդ։ Տարեց տարի ավելանում է Աղթալայի ցելող զբոսաշրջիկների թիվը, իսկ խորովածի փառատոնը նպաստել է սպասարկման ոլորտի զարգացմանը, որը լրացուցիչ եկամուտներ է բերում տեղի բնակչությանը։ Տնտեսական զարգացում է տեղ ունեցել տարածաշրջանում և տարածաշրջանում ավելացել են հյուրատների և թե հյուրանոցների թիվը։ Փառատոնում ինչպես միշտ սահմանված էին մրցանակներ, լավագույն մտահղացում, լավագույն տեսք և համանվանակարգերում, հատուկ մրցանակներ էին սահմանվել Լոռու մարզպետանի և անհատների կողմից։ Մեր նպատակն է, որ այս միջոցառումը ընկալվի որպես տեղի բնակչության կողմից, որպես իրենց միջոցառում։ Մենք շատ ուրախ կլինենք, որ մեր մասնակցությունը հասնի նվազագույնի, որ իրենք հասկանան, որ այս միջոցառումը իրենցն է։ Այս տարի գլխավոր մրցանակը փառատոնի խորհրդանիշ արձանիկն է, որ պատահմամբ թե ծրագրված նման է Սեդրակ Մամուլյանին։ Հենց այս արձանիկն էլ որպես խորվացի փառատոնի 2013-ի հաղթող ստանում է հազարաշեն ռեստորանի խոհարար Ջորջ Օդոն։ Ջորջն ասում է, որ իսկական խորոված պատրաստել սովորել է հենց Հայաստանում և գերագուրներից էլ ամենալավն իր մոտ հենց հայկական խորովածն է ստացվում։ Ես բազապես գագնիկ չունեմ, ես տարբեր տեսական խորովածներ եմ պատրաստում և ամեն մի խորովածը ադուկ է տնական համեմունքներով եմ անում։ Ունեմ խորոված, որ պատրաստում եմ տահում ամով, ունեմ խորոված, որ պատրաստում եմ սովորական հայկական համեմունքով, ունեմ խորոված, որ պատրաստում դիսի համեմունքով։ Փառատոնին մասնակցում էր նաև մեր երկրում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Հեֆերնը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Եվ մեր այս թողարկման վերջին տեսանյութը՝ Լոռու մարզն այս տարի առաջին անգամ ներկայացուցիչ ուներ Սլովյանսկի բազար մանկապատանեկան երգի փառատոնին։ Ստեփանավանցի Նարեկ Սարգսյանը Լոռու մարզպետի և Ստեփանավանի քաղաքապետի աջակցությամբ Բելարուսի Վիտեբսկ քաղաքում մասնակցեց փառատոնին և ստացավ հատուկ մրցանակ։
ինչպես է ապրում փոքրիկը եւ ինչ տպավորություններով է վերադարձել հայրենիք, տեղեկացել է Սարգիս Գոքորյանը։ Արավոտյան դպրոց կեսօրին պարապունքներ վոկալի ուսուցչուհու հետ։ Նարեկ Սահակյանի հիմնական զբաղմունքն է։ Փոքրիկը Սլավյանսկի բազար մրցույթում արժանացավ հատուկ մրցանակի։ Նարեկն ասում է, որ մեծ թվով հանդիսատեսի առջև ելույթ ունենալիս չի լարվել։ Ես չլարվեցի, որովհետև ես ուզում էի պատվով ներկայացնել իմ հայրենիքը, իմ մարզը։ Նարեկի վոկալի ուսուցչուհին է հերթականությամբ թվարկում է փոքրիկի հաջողությունները, հպարտանում դրանցով ու վստահեցնում, դեռ երկար ճանապարհ են անցնելու միասին։ Ստացվել է այնպես, որ Նարեկի հետ աշխատանք տանողները ստիպված են ընտրել առաջիկայում տեղի ունենալիք փառատոններից, որին մասնակցի փոքրիկը։ Պետք է ասեմ, որ շատ պլաններ ունենք Նարեկի հետ կապված, շատ, իհարկե դա կապված է իր աշխատասիրության հետ, իր նվիրվածության հետ։ Նարեկի հայրը, որ նույնպես երկիչ է, նշում է, որ Սլավյանսկի բազար մրցույթին մասնակցելու համար որդուն աջակցել են շատերը։ Առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր աջակցություն հայտնեցին։ Իդեմս մշակույթի նախարարի, Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի, Ստեփան Ամանի քաղաքապետ Միքայել Ղարակեշյանին, ուզում եմ հիշել նաև Լոռու ներկայացուցիչին Բելարուսում Սահակ Անտանեսյանին, որը շատ աջակցեց մեզ, և այն մարդիկ, այն լավ ընկերները, ովքեր թե ֆինանսապես, թե բարոյապես կանգնած էին մեր կողքին, և որոնց օգնությամբ կարողացանք իրականացնել այս մեծ ծրագիրը, և փառք Աստծո շատ լավ տպավորություններով վերադարձանք, Նարեկ արժանացավ նոմինացիայի որպես ամենավառ մասնակիցը փառատոնի։ Լոռու մարզպետարանի աշխատակազմում նույնպես հպարտությամբ են խոսում փոքրիկի մասին։ Բաժնի պետար Արամ Ռևազյան ուրախությամբ նշում է, որ աջակցությունը իզուր չի եղել։ Ի վերջո մարզի ներկայացուցիչն առաջին անգամ մասնակցելով հատուկ մրցանակ է բերել, դա էլ մեծ ձեռքբերում է։ Նախընտրեցինք Նարեկ Սահակյանի տեխնավությունը, որը հրաշալի կատարումով մասնակցություն ունեցավ։ Եվ իհարկե բնականաբար այդ ծախսերը պետք է հոգայինք մենք գործուղող կազմակերպությունն իբրև, դա Ստեփան Ավանի քաղաքապետանը և Լոռու մարզպետարանը։ Սարգիս Գոքորյան, Նազելի Ավաքյան, Ազգանուժ Մկրտչյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, հետևեք նաև հաղորդման կրկնություններին, ցտեսություն և ամենայն բարի ձեզ։